Ճակատեն համայնքը գտնվում է Սյունիքի մարզում, 144 բնակիչ ունի, մոտ 45 տնտեսություն, Հայաստանի ծերացող գյուղերից է, շուրջ 6 տարի է գյուղում ծնունդ չի լինում։ Երտասարդները սա գնացում, մի 5 ընտանիքը այդ լավտին երեխաներում է, մեծ ուղամներ, ջահարներ չկան, հետ չեն գալիս։ Գյուղի դպրոցն ունի ընդամենը 7 աշակերտ, 4 տարի է չկան առաջին դասարանցիներ, իսկ շրջանավարտ վերջին տարիներին ընդամենը 1-ն էր։ Մո հետ կամ չնետ ստո էս խեացերանոց, մի 7 չկան, շտեղոն է շտոլոն, մո զավոտ կան, ոչ գործարան կան, ոչ հիմնար կան, ոչ պեն է սպեցած, բա մեղկը չուկ են գյահինը թանիքին Ռուսաստոն, Ռուսաստոն ու կարությին, խե է թոկյան Հայաստան կարությին, գործարանը պեց, զավոտը պեց, էլեկտրոնը պեց, ռամպերը պեց, տրկոտաժը պեց, սաղ փակալըք, Թողորա ռադրա Ճակատենն ունի բազմաթիվ խնդիրներ։ Գյուղը խմելու ջուր չունի, գազաֆիկացված չէ։ Բազմաթիվ խնդիրների պատճառով շատերն են թողնում իրենց ծննդավայրը, օրվա հացը վաստակելով օտարափերում։ Ամենաբարդ հարցը ջրի հարցն է, որ ջուր չկա մարդիկ, որ իրենք կապեն հող ջրի հետ, արտադրանք ստեղծեն, ծառ տնկեն, ծառատուն կանեն, չունենք։ Գյուղի հիմնական զբաղմունքը բանջարաբոստանային կուլտուրաների դաշտերի մշակումն է։ Թեկուզ է ստեղծած արտադարքը մի սա, պանիրա, մածունա, ձյուրա չեն կարող շկայում կարգին իրացնել, տանում են կամ էժան, մեժան են, դե ինչ է փոչում, այդ աղմուրները էժան, աղմուրները մարդիկ էլ խաբված հետ են գալիս։ Գյուղի բնակիչների կարծիքով կառավարությունը իրենց համապատասխան ուշադրության չի արժանացնում։ Նրանք նշում են, որ մայրաքաղաքին մոտ գտնվող գյուղերի վիճակն ավելի լավ է, և հույս ունեն, որ հեռավոր գյուղերի, հատկապես սահմանամերձ գյուղերի բնակիչներին էլ մի օր ուշադրություն կդարձնեն։